Հրապարակորաթերթը գրում է. Ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության նախաձեռնած իմպիչմենտի գործընթացը ըստ ամենայնի գլուխ չի գա։ Հիշեցնենք, որ ՀՀԿ-ի առաջարկով ԱԺ պատիվ ունեմ խմբակցությունը որոշել է Մասիսի քաղաքապետ Դավիթ Համբարձումյանին վարչապետի թեկնածու առաջադրել, եւ խմբակցությունը միանձնյա որոշում է կայացրել սատարել այս որոշմանը, կոչ անելով ընդդիմադիր մյուս պատգամավորներին միանալ իրենց նախաձեռնությանը։ Հայաստան դաշինքի ղեկավարը երեկ արձագանքեց Հայաստան խմբակցությունը հավատարիմ մնալով ավելի վաղ արված հայտարարությանը վերահաստատում է իր պատրաստակամությունը ապահովել պակասող 28 պատգամավորի ստորագրությունները ողջամիտ ժամկետներում ԱԺ-ում իմպիչմենտի գործընթաց նախաձեռնելու համար։ Սա նշանակում է, որ քանի դեռ երկու անկախ կամ ՔՊԱ-կան պատգամավոր չեն միացել պատիվ ունեմի 6 հոգուն, գործընթացը շարունակություն չի կարող ունենալ։ Իհարկե, առավել հավանական էր, որ կմիանան ՔՊ-ից վտարված Հակոբ Ասլանյանն ու Հովիկ Աղազարյանը, սակայն նրանք երկուսն էլ հայտարարեցին, որ չեն ստորագրելու։ Հովիկ Աղազարյանը մեր հարցին ի պատասխան երեկ կրկին հիշեցրեց, որ իրենք արդեն նախաձեռնել են իմպիչմենտ ու Էդմոն Մարուքյանի թեկնածությունն են առաջարկել, եւ ոչ մի նոր հանգամանք ի հայտ չի եկել, որ փոխեն իրենց դիրքորոշումն ու այլ թեկնածուի աջակցեն։ Մեր ճշտող հարցին, թե փողոցային պայքար կսկսվի, ֆորս-մաժոր լինի, դա կդիտարկեն որպես նոր հանգամանք, Աղազարյանը չցանկացավ պատասխանել։ Մենք մեր հոդվածներում եւս անդրադարձել ենք այս թեմային եւ այո, Դավիթ Համբարձումյանի առաջադրումը հանրապետականի եւ պատիվ ունեմի կողմից ոչ թե իմպիչմենտի Նիկոլ Փաշինյանին հեռացնելու իրական գործընթաց սկսելու մասին է ազդանշան տալիս, այլ ավելի շուտ հանրապետականին եւ պատիվ ունեմին իրենց իսկ կողմից սկսված այս անիմաստ գործընթացից հնարավոր քիչ կորուստներով դուրս գալու նպատակ ունի։